Կորպորատիվ սոցիալական պատասխանատվության եւ բիզնես էթիկայի ժամանակակից հարցերի վերաբերյալ իր մասնագիտական փորձն ու հմտություններն է ամերիկյան համասարանի ուսանողներին փոխանցել՝ վիվասել MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Երիկյանը։ Նախքան կորպորատիվ պատասխանատվության գաղափարին եւ Հայաստանի համատեքստում դրա կիրառմանն անդրադառնալը, Երիկյանը ուսանողներին ներկայացրել է վիվասել MTS-ի շահառուների նկատմամբ որթեգրած քաղաքականությունը։ Հայաստանի ամերիկյան համալսարանում Ռալֆ Երիկյանը հանդիպում է բիզնեսի կառավարման ֆակուլտետի ուսանողների հետ։ Իր փորձն ու գիտելիքները ապագա ղեկավարներին ու գործարարներին փոխանցելու կամավոր նախաձեռնության շրջանակում Ռալֆ Երիկյանը բազմաթիվ դասախոսություններ է կարդացել Հայաստանի ու արտերկրի բուհերում ու համաժողովներում։ Նպատակը, ինչպես նշում է վիվասել MTS-ի տնօրենը, օգնել մարդկանց գտնելու բիզնեսում հաջողության հասնելու եւ այն արդյունավետ կառավարելու բանաձևը։ Թե եթե մտածում եք ապագայի մասին, բավարար չէ մտածելը, պետք է աշխատիք, որ ապագան ավելի լավ լինի եւ ստեղծեք այն, ինչ դուք այսօր ցանկանում եք, որ դեսնեք վաղվա օրվա մեջ։ Եվ հետեւաբար մենք փորձում ենք այս դասախոսությամբ մեր փորձից ելնելով, կիսելով մեր փորձը իբրև կորպորատիվ սոցիալական պատասխանատու քաղաքացի ընկերություն, վասել MTS-ը մի կերպ մատուցել ուսանողներին, ոգևորել իրենց։ Ամերիկյան համալսարանում Ռալֆ Երիկյանը ներկայացնում է շահառուների ղեկավարման, մշտադիտարկման, նույնականացման, լսելու, վերլուծելու եւ հաղորդակցվելու սկզբունքները։ Ուսանողների հետ հարցու-պատասխանի միջոցով Երիկյանը խոսում է հատուկ մեթոդների մասին, որոնք թույլ են տալիս որոշումների կայացման գործընթացում հաշվի առնել բաժնետերերի նպատակները, շահերն ու արժեքները։ Ինքը ես կարծում եմ Հայաստանում որպես ընդդորինակելի ղեկավար է, կորպորատ հասարակական պատասխանատվության եւ կարծեմ իր գործունեությունը իսկապես թե լավ հասարակության համար, թե եւ կարծում եմ իր ընկերության համար լավ է, այսինքն կարողանում է այդ երկու բանը նույն ժամանակ հաջողացնի։ Ռալֆ Երիկյանը շեշտում է, որ երկարաժամկետ կայուն քաղաքականություն մշակելուն եւ զարգացնելուն զուգահեռ ընկերությունները պետք է փորձեն հետադարձ արձագանք ստանալ շահառուներից կատարելության հասնելու համար։ Ամերիկյան համալսարանի ուսանողները ծափահարություններով են արձագանքում՝ վիվասել MTS-ի գլխավոր տնօրենի մտքերին։